Ինչ ասեցին ձեզ? Ուրեմն նախարարությունից էներգետիկայի բնական պաշարների պահպանման նախարարությունից պատասխան չի եղել նայրիցիների օրինական պահանջին, քանի որ այդ դիմումը, որով նայրիցիները հրաժարվել են 2200 հոգին դուշտուգանքից, քանի որ 4 տարի անընդհատ 45-60 օրը մեկ նայրիցիներին մի ողորմություն են տվել, այն էլ ոչ լրիվ աշխատանքը, դրանով նայրիցիներին պատճառելով և նյութական, և ֆիզիկական, և բարոյական մեծ դուշ վնաս, կորուստներ։ Եվ այսօր նայցիների օրինական պահանջին, որը արտացոլված է դիմումում, որ մեզ նախարարությունը պատասխանի, արդյոք իրավաց է դուշ տուգանքների դիմումի ստորագրել է 2200 հոգիների կողմից, քանի որ դա տեղի ունեցել շանտաժի պայմաններում, դեռ անդադ վախեցնում են, եթե դուք չհամաձայնվեք այս պայմաններին, որպեսզի զեղչով ձեր պարտերը մարեն, հնարավոր է միայն սննկացումից հետո ձեռնարկության ձեր աշխատարձը ստանաք, իսկ եթե սննկացվեր, հնարավոր է ընդամենը 6-ամսու աշխատարձ նայրիցիները ստանան։ Այս ֆոնի վրա նայրիցիները ստիպված են եղել ստորագրել այդ դիմումը։ Հիմա նախարարություն լավ հասկանալու օրինքը թույլ է տվել խախտում աշխատանքային օրենսդրության, նա չի պատասխանում, անդադ մեզ հասցեագրում են, մեզ ուղարկում են տնօրենի մոտ նայրիտի, բայց մենք համոզված ենք, որ չկա այդ պատասխան, եթե պատասխանը լիներ, իրենց դժվար չէր մի հատ պատճը հանել տալ նրանց, ովքեր այդ դիմումը ներկայացել են իրենց։ Այսօր ինչ ասացին ձեզ? Նորից ոչինչ չասացին, ասացին խնդրում ենք մեզ մի անհանգ ստացրեք, այդքան բան։ Գնացեք Սաղաթելյանի մոտ, նայրիտի ներկայիս տնօրենի մոտ, Մաշյանով սա տալանջի։ Նայրիտի տնօրենին են իբր հասցեագրել, իսկ նայրիտի տնօրենը նա դրանց ձեռքի գործիքն է, նա անում է այն, ինչ որ վերևից թելադրում են իրեն։ Բայց ձեզ ասել են, որ դիմումի պատասխանի մեջ ասել են, որ այսօր պատասխան են, չէ՞։ Չէ, այդ ի՞նչ կապ ունի։ Այո, 19-ը վերջին օրն է, ոչ թե այսօր, այլ վերջին օրն է։ Ինչ կա քողավար։ Ամսի 19-ը, մինչև 19-ը պատասխանը կստանաք։ Բայց փաստացի չեն պատասխանել, նրանք նախ պարտավոր են դիմումը տալ արձերը նրան, ովքեր իրենց տվել էին այդ դիմումը, և երկրորդն էլ, եթե պատասխանը կա, դժվար չէ մի հատ պատճի հանել նորից տալ մեզ, թեկուզ ուղարկացնել նայրիտի տնօրենին։ Այսինքն ձեր պատասխանը ստանալու համար ի՞նչ գործողություն։ Կաշարկելու։ Մենք հիմա կսպասենք նայրիցիները վերադառնան սեպտեմբերին, և սեպտեմբերին ավելի մեծ թափով կծավալվի պայքարը նայրիցիների առաջի հերթին ձեռնարկության վերագործարկման համար, և երկրորդը՝ տուշ տուգանքների վերադարձման համար։